Հայկական արտադրանքն Իրան ու այլ երկրներ արտահանելու ծավալը մեծացնելու նպատակով Երևանում եւ մարզերում կբացվի հալալ սննդամթերքի գրասենյակ։ Հալալ եզրը նշանակում է մթերքի համապատասխանություն իսլամի ավանդույթներին։ Հալալ նշումով արտադրանքը մուսուլմանների համար համարվում է մաքուր արտադրանք։ Տարածաշրջանառությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ բավականին ցածր է եւ հեռու է բավարար լինելուց։ Այդ իսկ պատճառով ձեռնարկվեցին որոշակի համակարգային քայլեր այդ ուղղությամբ, որից մեկն է նաեւ հալալ գրասենյակի հիմնումը, ինչը Հալալ սննդամթերքը Հայաստանում էլ կվաճառվի, որպեսզի մուսուլմանները կարողանան Հայաստանում էլ օգտվել սննդամթերքից։ Հալալ կլինեն նաև հանրային սննդի օբյեկտները, սա կնպաստի, որ մուսուլմանները այցելեն հենց այդ սննդի վայրերը։ Նախարարի տեղակալը վստահեցնում է, գործարարների համար նման պիտակավորում ունենալը կնպաստի բիզնեսի զարգացմանը։ Այլ հալալը վերաբերում է գրեթե կենսագործունեության բոլոր ոլորտներին, սկսած բանկային, ֆինանսական համակարգից ավարտված մինչև սննդամթերքի փորձաքննություն։ Հալալ գրասենյակից սերտիֆիկատ ստանալու համար նրա ներկայացուցիչները կայցելեն արտադրամաս եւ տեղում կուսումնասիրեն ապրանքի արտադրման եւ վերամշակման պայմանները։ Նրանք կորոշեն, թե որքանով է համապատասխանում այն իսլամական աշխարհում ընդունված հալալ չափանիշներին։ Բավարարելու դեպքում արտադրանքին շնորհվում է հալալ կարգավիճակը, որը մուսուլմանների համար տվյալ ապրանքը գնելու կանաչ լույս է։ Ինքը կրոնական ծիսակատարություններ է ենթադրում, որոշակի պայմաններ, որոնք գրված են Ղուրանում, սա շատ նեղ մասնագիտական գործընթացներ է։ Հալալ սննդամթերքի գրասենյակ բացելու նախաձեռնությունը հայկական կողմինն է։ Առաջիկա ամիսներին կկազմակերպվեն երկու երկրների համապատասխան մարմինների ներկայացուցիչների փոխադարձ այցեր, որպեսզի գրասենյակի հիմնումն արագացվի։ Վիտալի Գրիգորյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։